Բարև ձեզ, այսօր ՕրաԽնդիրը իշխանության և խորհրդանական ընդդիմության քաղաքական պայքարը կզրուցեմ ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Անի Սամսոնյանի հետ։ Բարև ձեզ, տիկին Սամսոնյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Արդեն երրորդ անգամ է, որ դուք կոնկրետ մեկ նախարարի պաշտոնակության հարցապնդում բերեցիք խորհրդարան։ Նախկինում ֆինանսների, ապա և շրջակա միջավայրի նախարարի պաշտոնակության հարցով եք հանդես եկել։ Ինչու եք դուք առանձին նախարարների պաշտոնավարման նպատակահարմարության մասին խոսում, երբ դուք ունեք կարևոր գործիք, սահմանադրությամբ ձեզ տրված, կառավարությունը կարող եք անվստահության քվեհայտնել, խորհրդանի մեկ տարին լրացել եք այդ իրավունքը, բայց դուք խոսում եք առանձին նախարարների պաշտոնավարման դադարեցման մասին։ Մենք ունենք այն համոզմունքը, որ առհասարակ ժողովրդի դժգոհությունը, մարդկանց քաղաքացիների դժգոհությունը այսօր կուտակվում է առանձին նախարարների շուրջ, և բնական պահանջը հրաժարականի պաշտոնից հրաժարվելու վերաբերում է կոնկրետ նախարարին և նախարարներին, և այդ նախարարներից մեկը Արայիկ Հարությունյանն էր։ Ինչու մենք որոշեցինք նրան անվստահություն հայտնել, որովհետև երկու տարվա ընթացքում մենք հասկացանք, որ կրթական համակարգում սայլը տեղից չի շարժվում։ Ոչ միայն տեղից չի շարժվում, այլ ունենում ենք նաև որակական անկումներ, թե հանրակրթության ոլորտում, թե բուհական ոլորտում։ Մենք դեռ հարցապնդումը ուղարկել էինք Գառնանը, իսկ Գառնանից հետո նաև տեղի ունեցան իրադարձություններ, մարդիկ, շրջանավարտներ դուրս մնացին բուհերից, հեռավար կրթությունը դիմորդներ չընդունվեցին բուհեր։ Այո, դիմորդները չընդունվեցին բուհեր, կրթական ամբողջ համակարգը, թե հանրակրթությունում և թե բուհական համակարգում վերածվեց քաոսի։ Լավ, բայց դեքի Սամսոնյան, չէ՞ որ կա ի վերջո կառավարության ծրագիր և կա ոլորտային ծրագիր, այսինքն կա տրամաբանություն։ Դուք ենթադրենք այս նախարարի պաշտոնակության հարցն եք բարձրացնում, ենթադրենք, թե նա հրաժարական է տալիս, գալիս է մեկ այլ նախարար, որը շարունակում է նույն գիծը, նրա տեղակալներից մեկը։ Հիմա դուք չեք հասնում ձեր առջև դրված խնդրին։ Այսինքն անձի մեջ չի վերջո խնդիրը, խնդիրը ծրագրի մեջ է։ Ես այս իմաստով եմ ասում, որ անձի կամ մեկ նախարարի պաշտոնակության հարցը չպետք է կարևոր լինի, այլ կառավարության ծրագրի և կառավարության անվստահության հարցը պետք է բարձրաձայնեք, եթե դուք ունեք նման վերապահումներ։ Եթե մենք բացենք կառավարության ծրագիրը, մենք կտեսնենք այնտեղ շատ բարի ցանկություններ։ Ինչպես միշտ է եղել, կառավարության բոլոր ծրագրերը եղել են այդպես։ Այո, բայց հարցը, արդյոք այն նախարարը, որը այս պահին այդ պաշտոնը զբաղեցնում է, կարողանում է այդ բարի ցանկությունները կյանքի կոչել։ Եվ Արայիկ Հարությունյանը այն նախարարն է, որը կարող է դա անել։ Եվ մենք նորից եմ կրկնում, ուսումնասիրելով երկու տարին, համոզվելով, որ այդ մարդը ոչ միայն չի կարողանում, իր կարողությունները չեն բավարարում ծրագիրը կյանքի կոչելու, այլ նաև ունի հաղորդակցման խնդիր, թե իր գերատեսչական օղակների և թե առհասարակ այն շահառու խմբերի հետ, որոնց իսկապես վերաբերում են այդ բարեփոխումները, մենք հասկացանք, որ այս նախարարը չի կարող դա անել։ Այսինքն ձեր խնդիրը այդ մեկ անձի հետ է, ձեր պայքարը նրա դեմ է։ Այդ մեկ անձի հեռացվեց նա, եկավ օրինակ նրա տեղակալներից մեկը, դուք ձեր խնդիրը համարում եք լուծված։ Մենք քաղաքացիների դժգոհությունը բերել ենք պարլամենտ և ասել ենք, մենք ունենք մեկ գործիք, պարլամենտական գործիք բարձրացնելու այդ նախարարի անվստահության հարցը։ Մարդիկ ովքեր մեզ գրում էին, որ մի բան արեք, թող հեռանա, մենք փորձել ենք այդ գործիքը օգտագործել։ Բայց դուք գիտեք, որ դա դատապարտված է դիտի Սամսոնյան, դուք չունեք քաղաքական մեծամասնություն, դուք չունեք դա, դուք այդ գործիքը կարող եք օգտագործել, բայց խորհրդարանում դուք ունեք ընդամենը 17 մանդատ։ Ինչ եք անելու 17 մանդատով։ Մենք փորձել ենք կառավարությունը բացատրել, որ այս կադրային քաղաքականությամբ այս նախարարով բարեփոխումներ չեն լինի։ Եթե կառավարությունը դա չի հասկանում, եթե կառավարության իշխող մեծամասնությունը, որը ծափահարում է այդ նախարարին, պատերի հետևում դժգոհելով այդ նույն նախարարից, հա, եթե դա չի հասկանում, որ նա պիտի հեռանա, այդ դեպքում, այդ դեպքում ինչպես ատամները փայացին, ասում եք դժգոհեցին, բայց տեսակ, որ իմ քայլը քաղաքական թիմը մեկ մարդու պես համախմբվեց հենց նախարարի։ Այո, տեսանք, եւ եւս մեկ անգամ Եվս մեկ անգամ պարզվեց այդ քաղաքական մեծամասնության ազնվությունը, ավելի ճիշտ անազնվությունը և երեսպաշտությունը ամբողջ պրոցեսի նկատմամբ, որտեղ մենք ինքներս գիտենք, որ ներսում Արայիկ Հարությունյանին չեն ընդունում որպես նախարար, կան մեծ դժգոհություններ։ Եթե կար այդքան ազնվություն ուներ այդ քաղաքական ուժը, թող դեմ քվեարկի։ Այսինքն ձեր հույսը այդ ներքին պառակտումն էր, որ կարող է
նախարարի դեմ տրամադրված իմ քայլական շրջանակը միանալ ձեզ քվեարկել նրա դեմ։ Մեր հույսը այն էր, որ ոչ միայն մենք ընդառաջ կգնայինք քաղաքացիների դժգոհությանը, այլ նաև քաղաքական մեծամասնությունը ընդառաջ կգնար քաղաքացիների դժգոհությանը, որովհետև բավարար չէ միայն մոտենալ ազգային ժողովի ամբիոնին եւ մեծ-մեծ խոսել լեգիտիմությունից, մեծ-մեծ խոսել 80% վստահությունից, բայց այդ վստահությունը փոշիացնել այն դեպքում, երբ անհրաժեշտ է իսկապես դա ցույց տալ։ Այսինքն 88 քին, որոնք իրենց այս 2 տարի շարունակ ներկայացրել են որպես ժողովրդի ձայնը եւ փորձել են մեզ լրացնել, որ դուք որևէ լեգիտիմություն չունեք, հա, մենք ենք լեգիտիմը, մենք մեզ են վստահել, մենք ենք հեղափոխություն արել, մենք պիտի խոսենք ժողովրդի անունից, այդ մարդիկ այսօր կոնկրետ օրինակներով, նույնը նաեւ համանդրական դատարանի օրինակով տեսանք, այո, մենք դրան գալու ենք, այսինքն ամեն դեպքում ձեր արածը փոշիացնում են, ձեր արածը ամեն դեպքում դեմոնստրացիա է, քաղաքական ակցիա է, որը որևէ տեղ չի տանում։ Դուք դա հրաշալի գիտեք։ Դուք մտնում եք այդ գետը շատ լավ իմանալով, որ իշխանությունը չի քվիարկելու դեմ եւ ամեն գնով ատամներով պահելու է իր նախարարին արդեն երրորդ անգամ ի դեպ։ Լուսավոր Հայաստանը խորհրդանական ուժը, մենք բոլոր գործիքակազմը պետք է օգտագործենք։ Մենք նաեւ ինչու կազմակերպեցինք այդ ակցիան, հնարավորություն տվեցինք, որ ովքեր դժգոհում են Արայիկ Հարությունյանից, գան նաեւ փողոցում կողանան իրենց դժգոհության ձայնը արտահայտել։ Բայց մարդիկ, գիտեք ինչ, արդեն հոգնել են։ Հոգնել են, որովհետև իրենք ընտրել են իշխանություն, իրենք ընտրել են ներկայացուցիչներ, որոնք պիտի այսօր այս խնդիրները լուծեն իրենց փոխարեն։ Բայց այդ խնդիրները չեն լուծվում, որովհետև իշխող մեծամասնությունը իրականում այնքան էլ չի ներկայացնում այսօր ժողովրդին եւ նրա ողջ։ Լավ, ցանկ պայքարի մասին խոսեցիք, այդտեղ փոքր պիկետ էր մի քանի տասնյակ կամ ինչ-որ մինչեւ 100 մասնակցով, շատ ավելի մեծ փողոցային ակցիա է հանրահավաք է նախատեսվում հոկտեմբերի 8-ին անդիմադիր երյակը։ Դուք հայտարարել եք, որ դուք չեք միանալու եւ դա ձեր օրակարգում չկա։ Ինչու՞, եթե դա մեծ հաշվով այս քաղաքական աշնան հիմնական ընդդիմադիր քաղաքական իրադարձությունն է լինելու փողոցում, ոչ խորհրդարանում, եւ դուք ձեզ ի սկզբանե դուրս եք դնում այդ զարգացումից։ Մենք տեղյակ չենք, օրինակ դուք տեղյակ եք դա ինչ օրակարգ ունի այդ հավաքը։ Իշխանապողության օրակարգ, հայտարարություն է տարածվել 3 կուսակցությունների համատեղ հայտարարություն։ Շատ լավ, այդպես 2 հարց է առաջանում։ Առաջինը, կա արդյոք իշխանապողության համաժողովրդական պահանջ, եւ մենք իշխանապողության պահանջ դնելով պետք է հասկանանք արդյոք մեխանիզմները, թե ինչպես դա պետք է տեղի ունենա։ Արտահերտ ընտրություններն է միակ հնարավորությունը եւ միակ մեխանիզմը։ Արտահերտ ընտրությունների համար պիտի լինի համաժողովրդական պահանջ։ Համաժողովրդական պահանջ, որ ասում եք Տիկին Սամսոնյան, հիմա տեսեք, դուք ասում եք կա հանրային պահանջ ԿԳՄՍ նախարարի հրաժարականի, բայց չկա համաժողովրդական պահանջ իշխանապողության, որտեղ է տեստում ու կողմնորոշում, որտեղ կա, որտեղ չկա։ Տեսեք, ինչքան կարևոր է շփվել մարդկանց քաղաքացիների հետ եւ հասկանալ նրանց, հա, որովհետեւ այսօր քաղաքացիների համոզմունքն այն է, որ վատ է աշխատում Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Մարդիկ դժգոհ են Նիկոլ Փաշինյանի կառավարությունից, բայց մարդիկ բոլոր նախարարների հարցապնդումը պիտի բերեն։ Բայց մարդիկ ներողություն, բայց մարդիկ միևնույն ժամանակ չեն կարողանում հասկանալ, որ այդ բոլոր որոշումների կայացման, հա, գլխավերևում նստած է վարչապետը։ Վարչապետը այսօր չի կորցրել իր լեգիտիմությունը, բայց նրա կառավարությունը կորցրել է իր լեգիտիմությունը։ Հասկանում եք իրավիճակը ինչպիսին է։ Եվ երբ մենք դնում ենք իշխանապողության պահանջ, մենք պետք է հասկանանք, արդյոք կա այդ համաժողովրդական պահանջը, արդյոք 200,000, 300,000 քաղաքացի դուրս կգա եւ կպահանջի իշխանության փոփոխություն։ Դուք կողմ եք նախարարների մեծամասնության փոփոխությանը, բայց վարչապետը պետք է շարունակի պաշտոնավարել։ Ես որքանով հասկացա, դա է ձեր քաղաքական հավատամքը։ Մենք փորձում ենք գոնե իրավիճակը այս պահին բարեփոխումների այն օրակարգը, որը կա, որը չի իրականացվում, մենք փորձում ենք կառավարությանը հասկանալ, որ այս կադրային քաղաքականությամբ դու դա չես կարող։ Բայց դուք տեսնում եք, որ վարչապետը չի հանձնում իր թիմակիցներին, այդ մարդիկ շարունակում են պաշտոնավարել իրենց պաշտոններում։ Որևէ մեկը ընդդիմության պահանջով առ այսօր հերացված չէ իր պաշտոնից։ Բոլորը եղել են ներքին իշխանական կզվրտոցների բաժանումների արդյունքում։ Իր թիմակիցներին չհանձնելու, նեղ կուսակցական շահերով առաջնորդվելու, հա, հետևանքները վարչապետը կզգա այս տարիների ընթացքում, երբ նրա կառավարությունը եւ նրա վարկանիշը անկում կապրի միջև հատակ։ Նա դա չի զգում, վարչապետը այս պահին դա չի զգում, եւ վարչապետը երկու նժարին է դրել, հա, մի կողմում իր իշխանությունը եւ իր իշխանության կողմից վարած քաղաքականության անկրկնելիությունը եւ անսխալականությունը, եւ մի նժարին է դրել պետությունը։ Հիմա վարչապետի համար այս մի նժարը, հա, իր ներկուսակցական շահերը եւ այն, որ իրենք ամեն ինչ ճիշտ են անում, սա ավելի ծանր է։
բայց սա ունենալու է հետևանքներ եւ դա ունենալու է ոչ միայն իրենց համար, այլ նաեւ պետության համար։ Անգամ ձեր ասացի հաշվառումով, Տիկին Սամսոնյան, դուք չեք պահանջում կառավարության ամբողջական կազմի հրաժարական, ինչպես օրինակ Բարգավաճ Հայաստանը, Հոյդան եւ Հայրենիքը, ընդդիմադիր երիակը։ Շատ լավ, եկեք շարունակում եք պահանջել առանձին նախարարների հրաժարականը։ Եկեք պատկերացնենք իրավիճակ, մենք պահանջում ենք ամբողջ կառավարության հրաժարականը։ Վարչապետը հրաժարական է տալիս, ով է լինելու վարչապետ։ Արտահերտ ընտրությունների է գնում երկիրը ըստ ընդդիմադիր երիակի տրամաբանության։ Արտահերտ ընտրություններ գնալու համար, ազգային ժողովը արձակելու համար անհրաժեշտ է, որպեսզի նորից եմ կրկնում, մեխանիզմներ չկան, անհրաժեշտ է, որպեսզի մենք ունենք այդ փորձառությունը 2018 թվականին, սովորել ենք շատ լավ, երկու անգամ վարչապետ չի ընտրվում։ Եթե մարդիկ հավաքվեն ազգային ժողովի մոտ 200 000 300 000 հոգի եւ այդ ճնշման տակ միգուցե ազգային ժողովի մեծամասնությունը որոշի, որ պիտի գնա տուն։ 200 000 մարդ ազգային ժողովի մոտ, ես ինչ թվեր եք ասում, Տիկին Սամսոնյան։ Այդքան մարդ անգամ է հավաքության օրը ինչի հավաքվել։ Այդ մոտավորապես այդքան մարդ իրենց բերել է իշխանության։ Չէ, եթե ընտրություններից են խոսում, 880 000 մարդ է իրենց բերել իշխանության, եթե 18 դեկտեմբերի ընտրություններից են խոսում։ Ես խոսում եմ միջև իշխանության գալը, որտեվ իրենք համարում են, որ իրենց իշխանությանը բերել հեղափոխությունը։ Իրենք իշխանության չեն եկել ընտրություններով։ Իրենց իշխանությանը բերել հեղափոխությունը։ Դուք այս փուլում հանրահավաքային պայքարը բացառում եք։ Այո, եւ մենք կարծում ենք, որ իշխանության հրաժարականը եւ իշխանափոխությունը կլինի 2023 թվականին։ Արտահերտ ընտրություն Հայաստանում չի լինի։ Մենք ոչինչ իհարկե չենք բացառում, որովհետեւ քաղաքականության մեջ հնարավոր չէ որևէ բան բացառել, բայց մենք տեսնում ենք միակ ճանապարհը իշխանափոխության 2023 թվականը, որ եւ այդ ժամանակ իրապես կհասկանանք այս իշխանությունը, որը եկել էր հեղափոխական արժեհամակարգով պատրաստ է իշխանությունը հանձնելու, թե ոչ։ Եթե անգամ ֆորս մաժորային իրավիճակներ առաջանան, դուք կողմնակիցը կլինեք սпасելու, մինչև բնականոն հերթական խորհրդանական ընտրությունները։ Ֆորս մաժորային իրավիճակներ առաջանալու դեպքում քաղաքական ուժերը բնականաբար սկսում են վերանայել իրենց անելիքները։ Ես նորից եմ ասում, ոչինչ չեմ բացառում, բայց այս պահին քաղաքական ամբողջ օրակարգը դիտարկելով մենք հասկանում ենք, որ չկա հանրային պահանջ ամբողջական իշխանապետության։ Միայն 2023-ին այս պահի դրությամբ կարող է փոխվել իշխանությունը։ Բայց դուք տեսնում եք, չէ՞, որ այս փուլը շատ ակտիվորեն օգտագործում են մյուս ընդդիմադիր ուժերը, հրապարակ լցնելու, իրենց կողմնակիցների հետ շփվելու։ ԲՀԿ-ն բավական բազմամարդ հանրահավաքներ է անում տարբեր մարզերում եւ Երևանի վարչական շրջաններում։ Կարելի է ենթադրել, որ հոկտեմբերի 8-ի հանրահավաքն էլ բազմամարդ կլինի, հաշվի առնելով այդ կուսակցությունների, հատկապես ԲՀԿ-ի մարդուժը, ռեսուրսը։ Նախորդին ձեր նախկին կուսակից ընկերներից, ձեր խմբակցության անդամներից մեկը հիմնեց իր կուսակցությունը Մատենադարանի արչեվ հիմնադիր համագումարանելով։ Այսինքն, ինչպես ասում են, սուրբ տեղը դատարկ չի մնում, Տիկին Սամսոնյան։ Եվ այս ֆոնին առավել քան անհասկանալի ու տարօրինակ է թվում, որ դուք չկաք այս քաղաքական գործընթացներում, այսպես մի քիչ անկյուն եք մղվել, աութսայդեր եք դարձել։ Չի կարող լինել երկրում ընդդիմադիր այնպիսի քաղաքական օրակարգ, որը իսկապես ընդառաջ գնա, հա, ժողովրդի օրակարգին համահունջ եւ այդտեղ մենք չլինենք։ Տարբեր քաղաքական ուժեր ունեն իրենց օրակարգերը եւ բնական է, որ այն քաղաքական ուժերը, որոնք խորհրդարանում ներկայացված չեն, պետք է դրսում փորձեն ինչ-որ քաղաքական գործողություններ, ինչ-որ ակտիվություն ցուցաբերել։ Դա շատ բնական է, քաղաքականությունն է այդպիսին, բայց դա չի նշանակում, որ մենք ներկայացված ենք խորհրդարանում, բայց նաև հանրահավաքներ է անում։ Միգուցե Բարգավաճ Հայաստանը կարծում է, որ սպառել է խորհրդարանում ամբողջ գործիքակազմը եւ փորձում է, մենք էլ խորհրդարանում հարցապնդում էինք ներկայացրել Արայք Հարությունյանին, բայց նաեւ ակցիա արեցինք դժգոհության։ Դա մասշտաբը համեմատելի չէ, մի քանի տասնյակ մարդ է հավաքված։ Բոլոր գործիքները պետք է օգտագործել, բայց դա չի նշանակում, որ եթե կա ինչ-որ օրակարգեր քաղաքական ուժերի կողմից, լուսավոր Հայաստանը, որը խորհրդանական ուժ է եւ ունի իր օրակարգը, մենք պիտի գնանք մտնենք այդ օրակարգի մեջ։ Ես ասում եմ հասկանալ հետեւյալը։ Դուք վերապահում ունեք այս ընդդիմադիր երիակի օրակարգի հետ կապված դրա մասնակիցների, օրինակ, հենց Բարգավաճ Հայաստանի հետ կապված։ Ես չգիտեմ նրանց օրակարգը, որպեսզի վերապահում ունեն։ Ես ասում եմ, իրենք հայտարարությունը տարածել են, դու կարող ես ճանոթանալ, տեսնել թե իրենց օրակարգը հանրահավաքային որն է, բայց կարելի է ենթադրել։ Նման հայտարարություններ կանգնել ասել իշխանափոխություն եւ այլն, դա բավական չէ, հասկանում եք, պետք է լինի ճանապարհային քարտը, պետք է հասկանալ գործողությունները։ Ես նորից եմ ասում, ես հանրահավաքը դրա համար է արվում, հիմա որոշակյություն կմտնի այդ օրը, բայց եթե դուք տեսնեք, որ այդտեղ օրինակ տասնյակ հազարավոր մարդիկ են հավաքվում, ինչ որ ընդդիմադիր հզոր ալիք է գեներացվում, եւ դուք դուրս եք մնում դրանից, ինչպես 2018-ի ապրիլ-մայիսին, դուք հնարավոր է ինչ-որ մի պահի դարձյալ վերանայեք ձեր գործողությունները եւ դուրս չմնալու համար այդ շարժմանը միավորվեք դարձյալ։ Ես նորից եմ ասում, չի կարող լինել այնպիսի օրակարգ, որը նաեւ համապատասխանի ժողովրդի, հա, դժգոհության
զանգվածային դժգոհության պահանջներին եւ մենք այդտեղ չլինենք։ Դե 18 ապրիլ մայիսին եղավ դիքի։ Որովհետեւ չի եղել, 18 ապրիլ մայիսին եղավ, դուք չկայք այդ գործընթացում։ Ես ասում եմ, որ մենք չհամեմատենք 18 ապրիլ մայիսը այս, հա, 2020-ի հետ, որտեղ իրողությունները լրիվ տարբեր էին։ 30 տարվա կուտակված դժգոհությունը պետք չէ համեմատել 2 տարվա դժգոհության հետ։ 30 տարվա մարդկանց, հա, վերաբերմունքը կառավարությանը, վերաբերմունքը պետությանը, որպես կոռումպացված, ոչ թե 30, բայց լավ, դուք ազատ եք ընտրել։ Որպես թալանող, որպես դժգոհություններ միշտ եղել են, դժգոհությունները չեն կուտակվել 20 տարվա ընթացքում։ Իշխանությունը 20 տարի ավելի շատ ծիրում է։ Ես կարծում եմ, որ դժգոհությունները սկսել են կուտակվել անկախացումից հետո, որովհետև չի եղել այնպիսի մի իշխանություն, որը իսկապես կարող էր Հայաստանը դնել այն ռելսերի վրա, որ մենք չունենայինք այս իրավիճակը։ Մենք 30 տարի է կոռումպացված Հայաստանի դեմ ենք պայքարում։ Եթե հենց սկզբից Եթե Հայաստանը դրվեր այնպիսի, Հայաստանում այնպիսի պետական համակարգ ձևավորվեր, այնպիսի կառավարման համակարգ ձևավորվեր, որը մեզ թույլ կտար ունենալ իսկապես անկախ, արդար, հա, Հայաստան, մենք հիմա այս խոսակցությունը միգուցե նաև չունենայինք այդ զանգվածային դժգոհությունների պահով։ ԿԳՄՍ նախարարի պաշտոնակության հետ կապված մի կարևոր բան մոռացա հարցնել ձեզ եւ հիմա պիտի այդ ճշգրտումը անեմ։ Մամուլում գրվեց, որ իշխանությունը ձեր միջոցով փորձում է կրակի չագանակներ հանել։ Այսինքն կա որոշակի պայմանավորվածություն, որ քանի որ իշխանության ներսում էլ այդ անձից դժգոհություն կա, եւ դուք էլ այդ մասին ասացիք, որ իշխանության ներսում էլ կա նրանից դժգոհություն, ձեզ որոշակի ցուցում կամ հանձնարարական է տրվել, որ դուք նրա անվստահության հարցապնդումը բարձրացնեք, ոչ թե իշխանությունը ինքը փորձի հեռացնել նրան, այդպիսի բան։ Մամուլի նման մեկնաբանություններից ես երկու բան եմ հասկանում։ Առաջինը այն, որ մամուլը չի հետևում առհասարակ երկրում կատարվող իրադարձությունների եւ չի տեսնում այն մեծ դժգոհությունը, որը կա Արայիկ Հարությունյանից, եւ երկրորդ, մամուլը չի հասկանում ընդդիմության դերը, որը պարտավոր է այդ դժգոհությունը բերել խորհրդարան եւ քննարկել խորհրդարանը։ Նման բան չկա։ Եվ դուք շարունակում եք պնդել ԿԳՄՍ նախարարի պաշտոնանկության հարցը։ Այսինքն դա ձեզ համար շարունակում է մնալ օրախնդիր եւ առանցքային։ Մենք շարունակում ենք մնալ օրախնդիր, որովհետեւ կրթության հարցն է շարունակում, ոչ թե Արայիկ Հարությունյանի խնդիրն է այստեղ, այլ կրթության հարցն է, կրթության, որը իմ կարծիքով ազգային անվտանգության հարցն է։ Կրթություն, որը մենք դիտարկում ենք տարբեր ոլորտներում, հա, հանրակրթության ոլորտում, մարդ երեխաները, որ Արայիկ Հարությունյանի պաշտոնավարման ժամանակ հանրակրթությունից ավելի շատ երեխա է դուրս մնացել, քան նախորդ տարիներին։ Եվ դիտարկում ենք բուհերի կառավարման համակարգը եւ տեսնում ենք, որ խլած է բուհերից ակադեմիական ինքնավարությունը, կառավարման ինքնավարությունը, այսինքն այս մարդը քանդում է համակարգը։ Այո, մենք ներկայացնում ենք։ Նրա հրաժարականի հարցը ձեզ համար շարունակում է մնալ ակտուալ։ Բնականաբար, շարունակում ենք։ Այս պահին, երբ մենք ուղիղ եթերում զրուցում ենք, համանդրական դատարանում ընդանում է դատարանի նախագահի եւ փոխնախագահի ընտրություն։ Ես պիտի հիշեցնեմ մեր վերջին այստեղ հանդիպումից, հաղորդումից մի դրվագ, դա անցած տարեվերջին էր, դեկտեմբեր ամսին։ Դարձյալ խոսում ենք համանդրական դատարանից, այդ դրվագը դիտենք եւ վերադառնանք։ Մենք նաեւ դեմ ենք քվեարկել օրինակ այս նախագծին, որը նախագահը ստորագրեց եւ դուք հիշատակեցիք, եւ մենք ասում ենք, որ մի քանի անձանց հետեւից համանդրական դատարանում ընկնելը դա չի ենթադրում, որ մենք ունենալու ենք անաչառ համանդրական դատարան։ Բայց կոն քվեարկեցի Քրայ Թոմասյանի հետ կապված օրինակ, ես համանդրական դատարանի ինքը պիտի որոշեր, լավ իմանալով, որ դա իշխանության հերթական ձեռնարկն է։ Այո, դա իրավակազմակերպական գործընթաց էր, որին մենք միացել էինք, բայց վերջնական որոշումը դա համանդրական դատարանի որոշումն էր, եւ մենք հստակ ասել ենք, այնինչ կորոշի համանդրական դատարանը, դա վերջնական որոշումն է եւ դա անբեկանելի է։ Մենք դիտեցինք այս հատվածը, բայց այս ամռանը եղավ ամենակարևոր նախաձեռնությունը, որին չմիացաք արդեն դուք, տիկին Սամսոնյան։ Այս ստորագրահավաքին դուք չմիացաք, պատճառաբանելով, որ չեք ուզում մասնակցել Քոչյանի գործով դատակնդրել, քաղաքականացված գործը, եւ դուք այդ կետը չեք մտնի, եւ դուք տեսաք ինչ եղավ։ Դուք ճիշտ է չմասնակցեցիք 3 նոր դատավորների ընտրությանը, բայց համանդրական դատարանի կազմը փոփոխվեց, արդեն համալրվեց, ունենք նոր համանդրական դատարան։ Եվ ի՞նչ։ Դուք տեսաք, թե ձեր այդ ստորագրահավաքին չմիանալը ինչ հետևանքի հանգեցրեց։ Դուք ինքներդ խոսում եք այն մասին, որ դա հակասահմանադրական գործընթաց է։ Մենք տեսանք, ժամանակը ցույց տվեց, որ մենք ճիշտ էինք։ Ճիշտ էինք այն առումով, որ համանդրական բարեփոխումների այս ամբողջ օրակարգը հակաիրավական օրակարգը ընդամենը շոու էր։ Եվ ժամանակը ցույց տվեց 3 բան։ Առաջինը, որ այս իշխանությունը կարող է քանդել ինստիտուտ եւ չկարողանալ կառուցել այն։ Երկրորդը, այս իշխանությունը կարող է քանդել ինստիտուտ առաջնորդվելով միայն անձնական նկարտումներով,
դրանում չդնելով ոչ գաղափար, ոչ հեռավար նպատակ, եւ երրորդ այն, որ այս իշխանությունը իրականում նպատակ չուներ սահմանադրական դատարանը վերաձևավորել եւ դարձնել այնպիսին, որ այն լինի անաչառ դատարան։ Դուք հնարավորություն ունեք դա ժամանակին կանխելու, դուք դա չարեցիք, Նիկոլ Սամսոնյան։ Հիմա եթե դուք կասկածի տակ եք դնում այս ՍԴ-ի լեգիտիմությունը, դուք ինչպես եք դիմելու այդ ՍԴ-ին։ Սահմանադրական դատարանի հակաիրավական բարեփոխումների օրակարգը հնարավորություն ուներ կանխելու ազգային ժողովի մեծամասնությունը, որը խոսում էր բարձր արժեքներից, որը խոսում էր երկրում արդարադատությունից, բայց որը վերջում ընտրեց 3 հոգու։ Առաջինին, որին նա մերժել էր մեկ անգամ, երկրորդին, որը իրենց էր մերժել, որին ուղարկել էին այլ առաքելությամբ, բայց ինքը որոշեց, որ չի ուզում եւ հրաժարվեց հակակոռուպցիոն հանձնաժողովի։ Հիմա դատավորների մասին չենք խոսում։ Եվ երրորդին, որը մերժեց ժողովուրդը 2018-ին, այո, այն դատավորին, որին իրենք ընտրեցին որպես սահմանադրական դատարանի դատավոր, 2018-ին ժողովուրդը այդպիսի դատավորներին էր նաև մերժել, որովհետև ժողովուրդը ուզում էր տեսնել այնպիսի դատական համակարգ, որ այդպիսի դատավորները տեղ չպիտի ունենան։ Հիմա խոսում ենք ոչ թե 3 նոր դատավորի մասին, հիմա խոսում ենք սահմանադրության 1 հոդվածը փոփոխելու, ավելի ճիշտ այդ գործընթացի հակասահմանադրական բնույթի մասին։ Դուք արձանագրեցիք, որ այդ գործընթացը հակասահմանադրական չէ։ Այո, արձանագրեցիք։ Եզակի հնարավորություն կար դիմելու Բարգավաճ Հայաստանի հետ միասին սահմանադրական դատարան, այդ հոդվածը հակասահմանադրական ճանաչելու եւ դա չմտցնելու ուժի մեջ։ Դա մտավ ուժի մեջ եւ ազգային ժողովը իրավունքի ուժով 3 նոր դատավոր ընտրեց։ Այդ դեպքում պետք է հարցը ուղղել սահմանադրական դատարանի ներկա եւ մի քանի նախկին անդամներին, թե ինչու իրենք որոշեցին, որ պիտի արգելք դառնան, որպեսզի մենք Բարգավաճ Հայաստանի հետ միասին ժամանակին դիմենք սահմանադրական դատարան։ Այդ մարտիկ որոշեցին հենց նույն օրը սահմանադրական դատանի բարեփոխումների նույն օրը գործ, որը ունի, որը իրականում իրավական է, բայց ունի քաղաքական երանգ, խոսքը վերաբերում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի գործին, գործ, որը պետք է քննել սեպտեմբերին, հրատապ կերպով բերվեց առաջ և պետք է քննվեր արդեն հուլիսին։ Այդ մարդկանց պետք է հարց տալ, ինչով էր պայմանավորված այդ գործողությունը։ Իրենք պարզաբանումներ տվել են, ասել են, որ դա իրենց սովորական աշխատակարգային նիստ է։ Այդ պարզաբանումները մեզ չեն բավարարել եւ մենք համարել ենք, որ չպիտի դառնանք որևէ քաղաքական ուժի եւ որևէ քաղաքական անձի գործիքը։ Դուք շարունակում եք չընդունել ձեր մեղավորությունը, որ սահմանադրական դատան այսօր այս վիճակում, այսինքն 3 նոր դատավորը հակասահմանադրական կերպով այս հարցի շուրջ թե հանրության հետ, թե մեդիայի հետ եւ թե բոլորի հետ։ Եվ մենք ասել ենք, մեր սահմանադրական դատարան դիմելը չպիտի խեղաթյուրվի։ Մեր նպատակը չպիտի խեղաթյուրվի։ Դուք ընդունում եք այն հանգամանքը, ընդունում եք ձեր մեղավորությունը, Նիկոլ Սամսոնյան, որ ձեր այդ ստորագրահավաքին չմիանալու պատճառով է, որ այս 3 նոր դատավորները այսօր սահմանադրական դատարանում պաշտոնավորում են իբրև դատավոր։ Եթե դուք միանայիք, գրեթե վստահ կարելի ասել, որ սահմանադրական դատարանը վարույթ կընդուներ, ապա եւ հակասահմանադրական կճանաչեր այդ դրույթը, դա չէր մտնի գործողության մեջ, հետեւաբար 3 նոր դատավոր չեր ընտրվի։ Սահմանադրական դատարանի 3 դատավորները, ովքեր այսօր դարձել են դատավոր, դրանում մեղավորը միայն ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը, որը ցուցաբերեց անսկզբունքայնություն, անազնվություն եւ կողմ քվեարկեց, որպեսզի այդպիսի դատավորները լինեն այսօր սահմանադրական դատարանի դատավորներ։ Շատ լավ։ Նախորդին, ավելի ճիշտ, երեք չէ, առաջին օրը, մեր անկախության տոնի օրը, վարչապետը ներկայացրեց ինչեւ 2050 թվական Հայաստանի զարգացման ռազմավարություն։ Դուք ի՞նչ տպավորություն ունեք։ Համաձայն եք, համաձայն չեք, վիճելի պնդումներ կան այդտեղ, ճիշտ պնդումներ կան այդտեղ։ Չէ՞ որ դուք ձեզ ներկայացնում եք իբրև ապագայի իշխանություն, իբրև հաջորդ իշխանություն։ Եթե դուք հաջորդ իշխանություն եք, ապա պետք է աշխատեք հենց այս դրամաբանությամբ, որը վարչապետը գծագրեց ընդամենը 2 օր առաջ։ Ցնցված չեմ եւ մի շարք պատճառներով։ Առաջին պատճառն այն է, որ ես վստահ եմ այդ մեգա նպատակներ մշակող մարդը, ով նստել եւ գրել է միգուցե գիտեմ, գիշերները անքուն անցկացրել, ինքը իր մտքում ունեցել է, որ այդ մեգա նպատակները կարող են իրականանալ ազգային համերաշխության մտնոլորտում միայն։ Բայց այսօր մենք չունենք ազգային համերաշխության մտնոլորտ։ Այդ մեգա նպատակները կարող են իրականանալ միայն այն դեպքում, երբ մենք ունենանք բարձր կրթական, հա, մակարդակ Հայաստանի Հանրապետության։ Այդ մասին խոսեց վարչապետը, նաև կրթության կարևորության սպորտի կարևորության մասին։ Վարչապետի վերաբերմունքը կրթությանը եւ այն, որ իմ թիմակիցը լինի լավ է
դժգոհում եք, չեք դժգոհում միայն թե իմ թիմակիցը լինի, դա արդեն վկայում է այն մասին, որ կրթական համակարգի նկատմամբ չկա վերաբերմունք եւ մենք չենք ունենալու այն բարեփոխումները եւ մենք չենք հասնելու այնպիսի մի իրավիճակի, որ հասարակությունը ունենա այնպիսի կրթական մակարդակ, որ այդ մեգա նպատակները կարողանան իրականություն դառնալ։ Եվ այսօր առհասարակ ես չեմ տեսնում այդ մեգա նպատակների իրականացումը, որովհետեւ մենք ունենք մի իշխանություն, որը բոլոր ոլորտներում քաղաքական, իրավական, սոցիալական, տնտեսական, բարոյական բոլոր ոլորտներում անկում է գրանցում իր քաղաքականության հետևանքով, անկում այն առումով, որ ստեղծված է մի մթնոլորտ, որ մարդիկ չեն կարողանում, մարդիկ, որ միտքը, կարծիքը, որը պիտի ձևավորվեր փայլուն գլուխներում այսօր, այդ միտքը եւ կարծիքը այդ իշխանությունը ձևավորում է Facebook-յան իր հարթակներում, ձևավորում է ատելության, ձևավորում է փնթիության, ձևավորում է թշնամության, վիրավորանքի, հայհոյանքի մթնոլորտը։ Այդպիսի իշխանությունը չի կարող ունենալ 2050-ի համար մեգա նպատակներ, երբ մինի նպատակներում այդպիսի իշխանությունը դժվարանում է։ Այսինքն նախևառաջ պետք է կարճաժամկետ խնդիրներով զբաղվել, հետո նոր մտածել, ասենք, տասնամյակներ անց մեր զարգացման։ Ես մի կողմ եմ թողնում այն, որ այսօր իսկապես իշխանությունը չի կարողանում, հա, արդիական հարցերին ճիշտ լուծումներ գտնել, այդ հարցը մի կողմ եմ թողնում, առհասարակ ես ուզում եմ խոսել իշխանության մշակույթի մասին, արդյոք այս մշակույթը կրող իշխանությունը կարող է հասնել այդ մեգա նպատակներին, ոչ իհարկե չի կարող, որտեղ այս իշխանությունը մնալու է սև ու սպիտակի ատելության, թշնամանքի իշխանություն, եւ այն մեգա նպատակները, որոնք սահմանվել են, դրանք մնալու են թղթի վրա, որովհետեւ չի փոխվելու իշխանության վարքագիծը, մարդկանց հասարակության տգիտության վրա խաղադրույք անող իշխանությունը չի կարող հասցնել մեզ այդ մեգա նպատակներին։ Այն որակները, որոնց մասին դուք խոսում եք, դրանք բարոյական մարդկային որակներ են, ոչ միայն քաղաքական, այսինքն անձը կամ այդպիսին է կամ այդպիսին չէ, շատ հաճախ անկախ նրանից նա իշխանությունում է թե ոչ, այո, քաղաքական դիսկուրսը ընտանիք մտցնողը իշխանությունը մարդկանց զուրպացնում է, բայց մենք գիտենք նաև հակառակի մասին, մենք ունենք օրինակներ, երբ անձը մնում է այնպիսին, ինչպիսին է, թե ընդդիմությունում, թե իշխանությունում, եւ այս ֆոնին առավել քան զարմանալի են ինձ համար ձեր ընդդումները, քանի որ դուք տարի ու կես եղել եք այդ նույն քաղաքական կուսակցության այդ նույն դաշինքում, եւ դուք հրաշալի միջանձնային հարթակում պատկերացում ունեցել եք, թե ովքեր են քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում։ Այդ որակները, որոնց մասին խոսել եք, արդյոք առաջացել են նրանց իշխանություն գալուց հետո, եւ եթե այո, ավելի շատ եթե ոչ, ապա ինչ գործ ունեք դուք նրանց հետ նույն դաշինքում, եւ եթե այո, ուրեմն դուք բավարար հավասարակշռություն չեք ապահովում քաղաքական, այդ պատճառով նրանք ձգտում են բացարձակ իշխանության։ Իշխանություն ունենալու, իշխանությունը ամեն գնով պահելու այդ մոլուցքը ավելի են գծում որակները, որոնք կարող են չերևալ։ Երբ մարդիկ հարց են բարձրացնում, օրինակ, ուր է ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, այդ հարցը դրա մասին է։ Ուր է այն ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը, որը ուներ սկզբունքներ, բայց այսօր, երբ նա ունի իշխանություն, չունի որևէ սկզբունք, որի մասին նա խոսել է։ Ձեր հարցի պատասխանը դա է, որը բոլորը փնտրում են եւ փորձում են հասկանալ։ Այսինքն իշխանությունն է փոխել այդ մարդկանց որակապես, իրենք նախկինում այդպեսին չեն եղել։ Գիտեք, ձեր ասածը ինձ մեջ շատ մեծ մտահոգություն է առաջացնում, որովհետև նույն դրամաբանությամբ ես կարող եմ դատել Անի Սամսոնյանի մասին, եթե դուք վաղը լինեք որևէ ղեկավար պաշտոնում, ես կարող եմ այլևս ձեզ չճանաչեմ։ Հնարավոր է հիմա դուք էլ, եթե գաք իշխանության։ Մեր տարբերությունը նրանում է, որ մենք ցանկացած հարց, որը բերում ենք օրակարգ եւ ցանկացած լուծում, որը առաջարկում ենք, մենք նաեւ փորձում ենք հասկանալ, արդյոք մենք դա կանենք կամ մենք դրա մասին կխոսենք, եթե լինեինք իշխանություն։ Այս իշխանությունը, երբ եղել է ընդդիմադիր քաղաքական դաշտում, արել է բազմաթիվ անպատասխանատու հայտարարություններ եւ արել է եւ այդ օրվա, հա, այդ պահի էֆեկտի տրամաբանությամբ շարունակում է հիմա կառավարել երկիրը։ Ես մեկ օրինակ կարող եմ նաեւ ձեր մասով ելնել։ Ես այսօր չեմ կարողանալ որևէ հայտարարություն, որի համար վաղը տեր չեմ կարող։ Բերեք, ես մեկ օրինակ բերեմ եւ դրանով։ Դա նաեւ քաղաքական ուժի ողնաշարն է, որը պետք է պահել։ Եթե այդ ողնաշարը չի պահում, նշանակում է քաղաքական ուժ գոյություն չի ունենում։ Դասենք, դուք մինչեւ 2018 թվականը պահանջում եք, որ Հայաստանը պետք է լքի Եվրասիական տնտեսական միությունը։ Թավշյա հաղորդումից հետո դուք դա չեք պահանջում, դուք վերանայել եք ձեր պլանները։ Այո, եւ մենք բացատրել ենք, թե ինչու, որովհետեւ այն ժամանակ նաեւ մեզ հետ Նիկոլ Փաշինյանը
Ինչու ենք մենք պահանջում, ասում ենք, որ եթե դուք չեք կարողանում ինքնադրսևորվել այդ միությունում, այսինքն չեք կարողանում միությունից քաղել բոլոր օգուտները, նշանակում է մեր այնտեղ գտնվելը որևէ իմաստ չունի։ Հիմա ունի։ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության եւ ասաց, որ այսուհետ մենք ԵԱՏՄ-ում գրանցելու ենք հաջողություններ։ Այսինքն այն մեր այն ասածը, որ պիտի այդտեղից մենք օգուտներ բերենք, Նիկոլ Փաշինյանը փորձում է հիմա անել։ Փորձում է հաջողի թե չի հաջողի, մենք կտեսնենք 2023 թվականին։ Մեկ ցուցիչ ասեմ ընդամենը, մինչև 2023 պետք չէ սпасել, հենց այս պահին կառավարության շենքի առջև հացադուր են անում մի քանի տասնյակ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, հայ ազգի։ Եթե մենք նույն վերպետական կառույցում ենք, ապա կարծում եմ առավել քան արագ, ընդամենը մեկ զանգով այս հարցին պետք է լուծում տրվեր։ Բայց առավել քան անդրամաբանական է, որ ռազմավարական դաշնակից է չի կարողանում լուծել ազգությամբ հայերի Ռուսաստանի քաղաքացի մի քանի տասնյակ իր հայրենակիցների հարցը։ Եվ այսքան բանից հետո պնդել, որ մենք Եվրասիական տնտեսական միությունում հիմա ավելի արդյունավետ համագործակցություն ենք ցավալում Ռուսաստանի հետ։ Ես ունեմ դրա պատասխանը, ինչու չեն կարողանում լուծել։ Որովհետև մինչև ռազմավարական դաշնակցի հետ սեղան նստելը, նրանք արել են բազմաթիվ անպատասխանատու հայտարարություններ ռազմավարական դաշնակցի հետ կապված, չմտածելով, որ վաղը իրենք այդ ռազմավարական դաշնակցի հետ նստելու են սեղան եւ քննարկելու են հարցեր։ Հենց ԵԱՏՄ-ն լքելու մասին օրինակ։ Դա իշխանության, կարճատեսություն։ Հիմա վաղը դուք գալիս եք իշխանության, թե ինչ Սամսոնյան ձեզ էլ ասում են։ Դե ժամանակին օրինակ դուք պահանջում եք, որ Հայաստանը պետք է լքի ԵԱՏՄ-ն։ Ձեզ էլ դա կհիշեցնեն։ Եթե դուք լինեք իշխանության երբևէ, ձեզ էլ դա կհիշեցնեն։ Փաշինյանը այսօր չի պահանջում, որ Հայաստանը պետք է լքի ԵԱՏՄ-ը, ժամանակին պահանջում էր։ Եթե իրեն դա հիշեցնում են, նույն դրամաբանությամբ այդ Մարուկյանին էլ կհիշեցնեն։ Երբ մենք չկարողանանք ռազմավարական դաշնակցի համար դաշնակցի հետ միասին լուծումներ փնտրել, թող հիշեցնեն դա մեզ։ Համենայն դեպս մենք, նորից եմ կրկնում, ինչև այսօր չեք տեսնի կամ չեք լսի որևէ անպատասխանատու հայտարարություն, որը կարող էր վնաս հասցնել այդ ռազմավարական գործընկերությանը։ Բայց իշխանությունը ոչ միայն ընդդիմության ժամանակ, այլ նաև լինելով իշխանություն, արել է դա։ Արել է չմտածելով, որ մի օր պարտավոր է սեղան նստել եւ քննարկել որոշակի հարցեր։ Դուք դրանից հետո եք վերանայել ընդդիմության կարգավիճակում ձեր բառուբանը, ձեր արտահայտությունները, քանի որ մինչ այդ դուք էլ եք նման պնդում անում, բայց դուք հիմա օրինակ ձեզ հաշիվ եք տալիս, որ ինչ որ մի հանգամանքում դուք կարող եք հայտնվել իշխանության եւ պետք է զգուշ լինեք ընդդիմադիր կարգավիճակում ձեր արտահայտությունների նկատմամբ։ Այո, եւ մենք հիշում ենք մեր բոլոր արտահայտությունները, եւ մենք հիշում ենք, որ ասել ենք հետեւյալը. եթե որևէ միությունում մենք չենք կարողանում ինքնադրսևորվել եւ որևէ միությունում լինելով անդամ մենք չենք կարողանում մեր անդամի այդ լիազորությունները ամբողջ շրջանակով իրացնել, նշանակում է մենք պիտի վերանայենք այդ մեր որոշումը։ Այդ միությունում ենք, թե ոչ, դա ասեք, հիմա մենք ինքնադրսևորվում ենք։ Ոչ, չենք ինքնադրսևորվում, որտեղ եթե ինքնադրսևորվենք, բարոյական վկայականների, հա, հարցը չէր լինի Ռուսաստանում, այսօր մարդիկ կառավարության, ինչպես դուք նշեցիք, կառավարության շենքի մոտ ակցիաներ չէին անի։ Ուրեմն պիտի վերանայենք նպատակահարմարությունը։ Պիտի վերանայենք նախ եւ առաջ մեր վարքագիծը եւ աշխատանքը, հետո նոր։ Երբ մենք չենք փորձում հենց սկզբից գործընկերային, հա, միջավայր ստեղծել, ինչի մասին է խոսքը։ Այս իշխանությունը չի կարողացել այդ գործընկերային միջավայրը ստեղծել։ Խոսքը միայն Ռուսաստանի ուղղությամբ մեր արտաքին քաղաքականության մասին է։ Առհասարակ բոլոր երկրների հետ միասին։ Կարող ենք մենք ասել, որ այսօր ունենք Վրաստանի հետ հարցը, այսօր սահմանի հետ բացման հարցը, հա, ոչ միայն կախված է Ռուսաստանից, այլ նաև կախված է Վրաստանից, մեր հարևան Վրաստանից։ Կարող ենք մենք ասել, որ կարողանում ենք այդ հարցը լուծել, չենք կարող։ Հիմա Վրաստանում էլ են թվերն աճում, այնտեղ էլ վատ համաճարակային իրավիճակ է, ինչպես որ մենք աճելը, միջև թվերն է, հարցը կա արդեն, ինչեր թվերն աճել է Հայաստանը։ Վարակի տարածման բուն էր տիկին Սամսոնյան, որ երկիրը հարևան կբացի, երբ տեսնում է օրական 600-700 դեպքեր հունիսի ամսին։ Բացել ասել պետք չի, հա, հասկանալ, առհասարակ բացել։ Բացել նշանակում է ստեղծել մի միջանցք, որը համավարակի բոլոր պայմանները, կանոնները պահպանելով կարելի էր օգտագործել այդ միջանցքը։ Լուծումները բազմաթիվ կարող էին լինել, այլ հարց է, մենք կարող էինք բանակցել, մենք կարողանում ենք բանակցել, թե ոչ։ Եվ երբ ազգային ժողովում
ժողովի դիմաց ակցիա անող մարդկանց մոտենում են եւ ասում են Ռուսաստանի դեսպանի համար տամ ձեզ զանգահարեք, տեսնեք դուք կարող եք լուծել եւ մարդկանցը եւ հարցին մոտենում են այդ տրամաբանությամբ, պարզ է որ որևէ բան չի կարող բանակցվել։ Վրաստանի հետ կապված հարցերում ուզում եմ հիշեցնել, որ մեծ հստակություն մցրեց առողջապահության նախարարը ամիսներ առաջ, երբ մեզ մոտորական 700-750 դեպքեր հայտնաբերվում, այնտեղ 3-4 նախարարը պնդեց, որ Հայաստանում համաճարակային համակարգը ավելի լավ է գործում, քան այնտեղ, դա էլ դարձավ դիվանագիտական սկանդալի պատճառ։ Դժվար թե դրանից հետո Վրաստանը բացել Հայաստանի հետ սահմանը։ Վերադառնանք անպատասխանատու հայտարարություններին, երբ բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով կարող են արվել նման հայտարարություններ։ Եվ դրանով էլ ամփոփենք մեր զրույցը։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու և ձեր մտքերի ու բարձաբանումների համար։ ՕրաԽնդիրն է ուղիղ եթերում զրուցում է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Անի Սամսոնյանի հետ։ Հաջողություն։